Մենք մի մոլորության մեջ ենք։ Շատ քաղաքական գործիչներ, քաղաքագետներ, այսպես ասած լինեն, չէ, միշտ դիտում են այդ տեսանկյունից։ Մեկը ասում է, որ սրանք փորձ չունեն, չեն հասկանում, դրա համար սխալ քաղաքականություն են վարում։ Մյուսը ասում է, որ սրանք այս բանը սխալ արեցին, պետք է այսպես անեին, թե չէ, այսինքն ժողովրդին այդպես տրամադրում են։ Պարզ էր, որ այստեղ ոչ թե նրանք փորձ չունենալու հարցն է, փորձ չունեն, շատերը կիսագրագետ են, բայց հարցը դրանում չի։ Հարցը նրանում է, որ նրանք եկել էին հենց այդ ուղղությունը իրականացնելու, այսինքն հանձն էին առել այդ հարցերը լուծելու։ Սրանք ոչ թե եկել են եւ քաղաքականություն են վարում, որ Հայաստանի Հանրապետության շահերը պահանջում են այս հարցերը, այլ եկել են կատարելու այն պարտավորությունները, որոնք իրենք հանձն են առել։ Ամբողջ դիվանագիտական գործունեությունը գնում էր ինչին՝ ձախողելու Արցախի ինքնորոշման ճանաչման հարցը, ձախողելու Մինսկի խմբի գործունեությունը, այն ինչ որ ադրբեջանցիք միշտ պահանջում էին, հայկական կողմը սկսեց փաստորեն այդ անել եւ ջուր լցնել այդ ջրաղացին։